Ո՞նց ես։ Այ պապի ջան, քանի տարեկան եք։ Ես։ Հա։ 80։ Բայց ին։ Ձին 15։ 15։ Չէ, 10 տարեկան։ 10 տարեկան։ Պապի։ Քանի թոր ունես։ Հական էլի։ Քանի պապ ջան։ Մեր 12 հատ կա։ Հա։ Պապ, ձիովա լավ, թե ավտոմեքենայով։ Դնայաս թե։ Ցինցրիա, ավտոն բենզինա էսա, ուր դիք ճարս էդ կա։ Բայց զին ավելի ապահով չի։ Ապահով, առանց բենզինի կերսը։ Համե վթար չի լնում էլի։ Ինքերան պայա։ Քանի տարի ունեք էս կարքը։ Ես 10 տարի տուննա։ Բայց սրանով ինչ է, գյուղի գործերն եք անում, պապ։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Տան գործեր ամեն ինչ սրանով ենք անում, խոտա, կարտոլա, ինչ որա, ճաղաչա, ծորենա, կալուրա, սա սրանով ենք։ Բզդանք եք։ Պապ, անունդ ինչ է։ Արամայիս։ Օօ։ Սմեր ամար պապին է։ Ձիուն, հա, հիմա գնում եք խոտ քաղեք, պապ։ Ու այս խոտը սրանով պետք է տանտերա փոխեք, չէ։ Ինչ մեկ էլ քաղեմ ավելի ա։ Հա։ Պապ, տատին էլ, տատի տիկինդ կա։ Չէ, մահացել է։ Հա։ Անտեր է։ Խես անտեր, թորներ ունես լիքը։ Այ պապ, քանի երեխա ունեք։ Ես։ Հա։ Թոր ասեցիր ինչքան ունես։